Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք, որ կարողանանք խաղաղ ապրել։ Խելացի, մարդասեր, հանրության հետ հոգ տանող, մտածող մարդիկ կարողանան գոնե գոյատևեն, չեմ ասում սուտ կլինի, որ ասեմ լավ եք ապրելու։ Խելացի։ Խելացի ղեկավար։ Սամվել Կարապետյանի նման։ Ուժեղ կամքի տեր ղեկավար։ Բանվոր դասակարգի մարդ պետք է լինի, որ բանվորի կամ գյուղացուն, տանջվողի ղադարը իմանա։ Լավ, ուժեղ, ժողովրդին հասնող լինի։ Խելոք, աշխարհ իմացող, լեզու իմացող, մարդկանց տեղ իմացող, ոչ թե բարադի, ամեն մարդու բռնի տանի ինչ կալնավ, նա ինչ ղեկավար ա, նա Ժողովրդի համար մտածող, գործի տեղ բացող, հայրենասեր, հայրենիք չծախի։ Դե ժողովուրդն օգնել տան ինձ։ Լավ ղեկավար, ուժեղ ղեկավար լինի։ Ես կուզեի ասել մեր ղեկավարները իրանք բան ալեն, դες ոնց հզոր ալեն, իրանք ձիգ ալեն, ոչ թե թուլամորթ ալեն։ Իսկ ասենք մեր նախագահան, բան վարչապետը գնում է ուրիշի մոտ, ասենք խեղճարած հետ զրուցում։ Դա ճիշտ է, ճիշտ չի։ Ինքը պետք է դուխով խոսա։ Մեր ղեկավար պետք է դուխով ալնի, ձիգ ալնի, ամուր ալնի։ Իսկ եթե ամուր չեղավ, երկիրը չի կարող պահի։ Ասենք ես տան տղամարդը ես եմ։ Եթե ես տան խուլն եմ, կարող մեր գնեն ինձ ուտեն։ Իսկ եթե ձիգ ես, չեն կարող։ Ղեկավար, որի գործը սիրի։ Հայրենասեր, դեմ ղեկավար, որ ժողովրդի կարող։ Խելունք, խելունք, հայրենասեր, որ հողերը ետ չտա։ Մեզ մեր երկիրն ա պետք, Հայաստանը։ Ժողովրդավարական։ Դեմոկրատ, ոչ թե ավտոկրատ։ Մեզ ղեկավար ա պետք Ստալինի նման։